Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների ընդհանուր թիվը հասել է 4.300.000-ի, մահացել է շուրջ 297.000 մարդ։ Անցած տարվա դեկտեմբերին Չինաստանում բռնկված վարակը տարածվել է աշխարհի 220 երկրներում, որոնցից 182-ում արձանագրվում են հիվանդությունից մահվան դեպքեր։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության արտակարգ իրավիճակների հարցերով ծրագրի ղեկավար Մայքլ Ռայանը հորետեսը մի շարք փորձագետների կանխատեսումների առնչ, որոնց համաձայն կորոնավիրուսը հնարավոր կլինի ամբողջությամբ արմատախի լանել։ Ռայանը պնդում է, որ ընդհանուր առմամբ սխալ է կորոնավիրուսը համեմատել օրինակ ձիայի հետ, հավելելով, որ նոր վարակի անհետացման հավանականությունը բարձր չէ։ Կազմակերպության ներկայացուցչի խոսքով խնդրի միակ իրական լուծումը կարող է դառնալ արդյունավետ պատվաստանյութը։ Դեղամիջոցների հարցերով Եվրոպական գործակալության պատվաստանյութերի բաժնի ղեկավար Մարկո Կավալերին հայտարարել է, որ քիչ հավանական է մինչև սեպտեմբեր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի ստեղծումը։ Գործակալությունը վկայակոչում է իր տրամադրության տակ եղած պատվաստանյութի ստեղծմամբ զբաղվող ավելի քան 3 տասնյակ գիտական կենտրոնների տեղեկատվությունը։ Կավալերիի խոսքերով այս պահին մշակվում են 115 դեղամիջոցներ կորոնավիրուսի ախտանշանների կամ դրա հետևանքների բուժման համար, որոշ դեղեր հնարավոր է հաստատվեն արդեն այս ամառ։ Անցած շաբաթներին աշխարհի առաջնորդներն ու միջազգային դոնորները մոտ $8 միլիարդ են հանգանակել նոր կորոնավիրուսի դեմ պատվաստանյութ ստեղծելու համար։ Եվրոպայում համաճարակի բռնկման էպիկենտրոն դարձած իտալական Բերգամո քաղաքի ղեկավար Ջորջիո Գորին հայտարարել է, որ բոլոր ժամանակների առողջապահական ոլորտի վատթարագույն ճգնաժամը հաջողվել է հաղթահարել, նոր ճգնաժամը վերականգնումը դեռ առջևում է։ Փետրվարին կորոնավիրուսի առաջին դեպքը հաստատվելուց հետո հաշված օրերի ընթացքում քաղաքի հիվանդանոցներում տեղ չկար օրական մահանում էին հարյուրավոր վարակվածներ։ Բերգամոն դարձավ կորոնավիրուսի ողբերգության խորհրդանիշը։ Քաղաքում և հարակից շրջաններում մինչ օրս բուժվում են 12,000 հիվանդներ։ Քաղաքապետի խոսքով, սակայն, հաջողվել է վերահսկելի դարձնել իրավիճակը։ Իտալիան կորոնավիրուսից ամենաշատ տուժած երկրներից է, վարակվածների ընդհանուր թիվը շուրջ 222,000 է, զոհվել է ավելի քան 31,000 մարդ։ Մահացության ցուցանիշով Իտալիան աշխարհում 3-րդն է Միացյալ Նահանգներից և Մեծ Բրիտանիայից հետո։ Պրահայի ոստիկանական թանգարանը ձեռագործ պաշտպանիչ դիմակներ է հավաքում, որոնք ստեղծվել են կորոնավիրուսի համաճարակի ժամանակ։ Ակցիան անցկացվում է «Պաշտպանիչ դիմակները պատմություն են կերտում» կարգախոսի ներքո։ Չեխիայի մարտի 19-ից պարտադիր է դիմակ կրելը տրանսպորտում, փակ տարածքներում, փողոցում։ Երկիրն առաջինն էր Եվրոպայում, որը դիմել է այդ քայլինի հեճուկս այդ ժամանակ հնչող մասնագիտական պնդումների, թե դիմակների արդյունավետությունն ապացուցված չէ։ Չեխիան Եվրոպայում կորոնավիրուսի տարածման դեմ պայքարի հարցում հաջողած երկրներից է, 10 միլիոն բնակչություն ունեցող երկրում վարակվածների թիվն ընդամենը 8269 է, նրանցից ավելի քան 5000-ը ապաքինվել են, մահացել 290-ը։ Իրանցի մարզիկներին այժմ արդեն օրենսդրությամբ արգելվում է մրցել իսրայելցիների հետ։ Համապատասխան օրենքն ընդունվել է այսօր երկրի խորհրդարանի կողմից։ Իրանի խորհրդարանի մարզական հարցերով հանձնաժողովի նախագահ Մոհամեդ Ազիզին հայտարարել է, որ պատրաստ են նաև որոշման հնարավոր հետևանքներին իրանցի մարզիկների կամ թիմերի որակազրկմանը։ իրանցի պատգամավորի խոսքով երկրի գաղափարական սկզբունքները մարզական մրցաշարերից կարևոր են։ Օլիմպիական միջազգային կոմիտեն առայժմ չի արձագանքել Իրանի օրենսդիր մարմնի այս որոշմանը։ երկիրը նախկինում էլ էր արգելում մարզիկներին մասնակցել իսրայելցի հակառակորդների դեմ մրցումներին, ինչը բազմիցս հանգեցրել է իրանցի մարզիկների իրանական ակումբների նկատմամբ պատժամիջոցների։